Նախ ինչ է տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում ամսի 10-ին։ Նոր դրա մասին խոսվեց ազգային ժողովում, ես ուզում եմ ավելի փակագծերը բացել։ Ուրեմն իմ գործընկեր Արտուր Մանուկյանը, Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր, Գագիկ Ծառուկյանի փեսան եւ Գագիկ Ծառուկյանի մյուս փեսան, Կարապետ Գուլոյանը, նախկին Աբովյանի քաղաքապետ, թանկարժեք մեքենաներով համարները հանած գիշերը գալիս են կառավարության շենք եւ ըստ վկաների պնդմամբ նաեւ իրենց հետ բերում են մեծ թվով անձանց, ովքեր ներսում կատարում են անհարիր եւ վատ արարքներ քրեորեն հետապնդելի։ Ես որոշ հոլովակներում նրանց նկատել եմ, իհարկե իմ կողմից նշված Գագիկ Ծառուկյանի երկու փեսաները որևէ բան չեն ջարդում, բայց ակնհայտ է, որ կազմակերպչական աշխատանքներ են տանում։ Անկեղծ ասած, ես մյուս փեսային չեմ ճանաչում Գագիկ Ծառուկյանի, բայց իմ գործընկեր Արտուր Մանուկյանին կներեք ճանաչում եմ եւ անկեղծ ասած իրենից չէի սպասում եւ շատ հալավ հարաբերություններ եմ ունեցել նրա հետ։ Ես ինչն է խնդիրը, ժողովուրդ ջան, հիմա մենք ունենք լուրջ խնդիրներ Արցախում։ Հիմա մենք Արցախում ունենք Ստեփանակերտում ունենք բազմաթիվ կոտրված պատուհաններ դպրոցներում, մանկապարտեզներում, հիվանդանոցներում։ Եվ ես շատ կցանկանայի, որ այդ կազմակերպված խումբը, ինչպես կազմակերպված եկավ եւ պատուհանները ջարդեց կառավարության շենքում, այդ նույն ձեւ եւ ավելի լավ կազմակերպված գնա Արցախ եւ փորձի այնտեղ պատուհաններ վերականգնել, որպեսզի մեր երեխաները մանկապարտեզներում, դպրոցներում, հիվանդանոցներում կամ իրենց տներում չմրցեն։ Մենք բոլորս պետք է հիմա լծվենք մի գործի, որպեսզի արցախցիները իրենց ապահով զգան, որպեսզի մեր երեխաները չմրցեն։ Չի կարելի Երևանի կենտրոնում մտնել կառավարության շենք կամ ազգային ժողովի շենք, ջարդել պատուհաններ եւ զբաղվել կամ առնվազն չխոչընդոտել նման գործունեությանը։ Սա իրենց մասով։ Հաջորդիվ, Մենք հանրային ռադիոյի շենքում որևէ պատուհան չենք ջարդել, որևէ որ դա ուրիշ դեպք է, կներեք, որևէ պատգամավորների անուններով ես նման բան չեմ հիշում, դա մեր հետ որևէ կապ չունի, բայց ես ուրիշ բան ասեմ։ Միրոպե, կենտրոն TV-ից եք, չէ՞ դուք։ Դե սպասի, ես քո հարցին կպատասխանեմ։ Ձեր հարցին կպատասխանեմ, հա։ Հանգիստ պայք ես։ Ձեզ հանգիստ պայք։ Հանգիստ եմ ես։ Հա, հանգիստ պայք ես։ Ուրեմն ասեմ, ուրեմն անցնեմ հաջորդիվ, թե ինչ է կատարվում ազատության հրապարակում։ Նախ ասեմ, որ նաև կազմակերպված սպրինտերներով մարդիկ բերվեցին կառավարության դաչա առանձնատների մոտ, եւ այդ կազմակերպած սպրինտերներից իջնող մարդիկ մագլցելով դարպասների վրա մտան կառավարության առանձնատուն։ Ես նաև ցանկանում եմ, որպեսզի այդ կազմակերպված խումբը, որ ինչպես որ սպրինտերներով բերում էին իրենց մարդկանց, հաճախ ասում են, որ նրանք անվտանգության իրենց աշխատակիցներն են կամ գազի կալոնկանների աշխատակիցներն են, նույնիսկ հավաքեն այդ մարդկանց, տանեն Արցախ եւ փորձեն օգնել Արցախցուն, փորձեն օգնել մեր հայրենակիցներին, որովհետեւ նրանք այս պատերազմի 44 օրերին որևէ բան չեն արել, այնինչ ունեին կազմակերպչական ուժեղ հմտություններ եւ շատ արագ 10 րոպեում մոբիլիզացվեցին։ Ես ցանկանում եմ, որպեսզի իրենք մոբիլիզացվեն եւ լծվեն հայրենիքի պաշտպանության գործին, չեն լծվեք, գոնե վերականգնման գործին լծվեք։ Շրջանառվում է ուրեշ շարունակ, որ իշխանությունը ձևավորում է զինվաճառքը, այդ մասի մամուլում է գրվում, քաղաքական գործիչներն են ասում, եւ այդ ամենը դուք եք ղեկավարում, իրականացնում այդ գործընթացը։ Չի համապատասխանում իրականությանը։ Մենք բազմիցս նշել ենք, որ բռնությունը Հայաստանում տեղ չունի, եւ դուք բոլորը 2.5 տարիների ընթացքում հետեւելով մեր գործունեությանը տեսել եք, որ բռնությունը մեր օրակարգում տեղ չունի, եւ ես կասեմ հակառակը, որ մեզ տարիներ 2 տարի շարունակ մեղադրում են մեր այս թավիշային գործունեության համար։ Մեզ որևէ մեկը միջև այս չի մեղադրել բռնի գործունեություն անելու կամ որևէ զինված խումբ կազմակերպելու համար, այլ մի մասը մեր ժողովրդի վրթովմունքից ելնելով մեզ մեղադրել է թավիշի մեջ, մեզ մեղադրել է, որ մենք լուր տանում ենք բոլոր հարվածները, բոլոր վիրավորանքները եւ որևէ քայլ չենք ձեռնարկում։ Ես ասեմ, որ վարչապետը նույնպես նշել է երեկ, որ մենք միայն մնալու ենք օրենքի սահմաններում եւ որ բռնությունը Հայաստանում տեղ չի կարող ունենալ եւ չունի։ Ինչու վարչապետը հրաժարական չի տալիս, պարզապես։ Վարչապետի հրաժարականի պահանջ լայն հասարակության շրջանում գոյություն չունի։
Եվ ես ցանկանում եմ նաև անդրադառնալ նախագահ Արմեն Սարգսյանի երեկվա ելույթին։ Իմ համար շատ տարօրինակ էր, որ 2018 թվականին բազմահազարանոց, 100 հազարանոց հրապարակներում հավաքվող մարդկանց Արմեն Սարգսյանը չանդրադարձավ եւ Կներեք, ես ձեզ ասեմ, պարոն Արմեն Սարգսյանը, պարոն Արմեն Սարգսյանը ասում է, որ կա պահանջ եւ դա լուսման ճանապարհ է, այնինչ հրապարակում երեք եղել են տարբեր հաշվարկներով 2-ից 3000 մարդ, առաջի օրը եղել են 5000 մարդ եւ այդ թիվը աստիճանաբար սկսել է կներեք, ձեր հարցին եմ պատասխանում։ Չէ, կներեք, սկսում եմ պատասխանել։ Ես ձեզ ուրիշ բան ասեմ, պարոն Արմեն Սարգսյանի այդ գոչից հետո բազմաթիվ քաղաքացիներ սկսեցին գրել, որ խնդրում ենք վարչապետին ասել հանկարծ հրաժարական չտա, մենք երկիրը Ռոբին Սերժին, նախկին Թալանչիներին թողելու չունենք, խնդրում ենք նման քայլից հետ պահեք, կներեք։ Կներեք, ես ձեզ ուրիշ բան ասեմ։ Իսկ արտահայտ դպրությունների մասին խոսք կլսեք։ Ես նման հեսա դրան եք անդրադառնում։ Սպասեք, ձեզ եք անդրադառնում։ Հա։ Կներեք, դուք ո՞ր լրատվականից եք։ Դե Կապչունի, սպասեք, ձեր հարցին կպատասխանեմ։ Ուրեմն արտահայտ դպրությունների մասով։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը ծանր պատերազմական իրավիճակի բոլորս դրա մասին գիտենք։ Ունենք հազարավոր զոհեր, ունենք հազարավոր վիրավորներ, ունենք հազարավոր փախստականներ, անտուն մնացած մարդիկ, կներեք, ունենք, ես եկ ասեմ, հեսա դրան եք անդրադառնում, ունենք կորոնավիրուսով վարակվածների մեծ քանակությամբ բնակչություն, եւ պարոն Արմեն Սարգսյանը, որ կորոնավիրուսից միշտ վախենում է, բոլորս տեսյակ ենք, որ մարդը անտունում 50 մետր հեռու է նստում, որ հանկարծ չվարակվի, այսօր խոսում է արտահայտ ընտրությունների մասին նման կներեք, ոնց կներեք, դա նույնպես կարողունի չի կարելի այս պայմաններում խոսել, երբ անգամ հերթական ընտրությունները մենք չենք կարել, դրա համար դադարեցվել է քարոզարշավը, Անի ջան, տեյակիք, չէ, կներեք, մենք դադարեցրել ենք քարոզարշավը, երբ ռիսկերը մեծացել են, դրա մասին բոլորը գիտեք, ու խնդրում եմ մի ընդհատեք, եթե ցանկանում եք, որ իմ հարցերին, ձեր հարցերին ես պատասխանեմ, իրար խանգարելով հարցեր մի տվեք, նախ իրար հարգեք, հետո մեզ լսողների։ Ընտրությունների չգնալ, արդյոք ավելի չի ապակայնացնի իրավիճակը։ Հասարակության լայն շրջաններում ընտրությունների գնալու որևէ պահանջ գոյություն չունի, հակառակը մեր հասարակությունը ասում է հանկարծ նման քայլի չգնաք, բազմաթիվ ստատուսներ կան, նամակներ կան, կոմենտներ կան, խնդրում եմ ուսումնասիրեք, բոլորը ասում են հանկարծ չգնաք հարթայի տվրությունների, եւ կներեք, չեք լսում էլի, եթե չեք լսելու, ուզում եք Անի ջան, արի դու խոսա, չկաները կլինի, ավարտեմ իմ պատասխանը նորս, ձերը բոլոր հարցին կպատասխանեմ, Անի ջան, հասկանալի է, դուք Facebook-յան իրականությամբ եք առաջնորդվում, ոչ, իրար հետ կարանք, իրար հետ դուրս գանք փողոց, իրար հետ հարցումներ անենք ու հասկանանք մեր հանրությունը, որովհետև խորհրդարանում մարդիկ էին, ովքեր պատուաններ էին ջարդում, ովքեր մտել են իմ աշխատասենյակն են ջարդել, եւ ես չեմ ցանկացել, որպեսզի գամ մտնեմ սադրանքի մեջ, որպեսզի դուք Անի ջան, չասեք, բա տեսակ այդ մարդիկ ձեր աշխատասենյակում էին, ինչի՞ եկաք եւ գնացիք սադրանքի, այ դրա համար չեմ եկել։ Պարոն Սարգսյան, դուք կներեք, դուք ընդդիմադիր Հայկ Սարգսյանը ինչ կաներ, եթե Սերժ Սարգսյանը Արցախի կապիտուլացիա ստորագրեր, խնդրում եմ պատասխանեք այս հարցին։ Ուրեմն ես ձեզ ասեմ, վերջին 20 տարին նախկին իշխանությունները դուրս են եկել, գնացել են բոլոր տեղերը, պայմանավորվածություններ են ձեռք բերել, եւ դրա մասին չի շղթում նաեւ Սերժ Սարգսյանը, հարցազրույցում դրա մասին ասում է, որ մի դեպքում 7 տարածքներ հետո 5+2, որ պետք է վերադարձվի, եւ իրենք 20 տարի այդ կառույցը, այդ շենքի օրինակով վերեմ, հա, այդ բանակցությունների շենքը իրենք կառուցել են այդ ուղությամբ 20 տարի, կներեք, մի ընդհատեք, իրենք 20 տարի շենքը կառուցել են ծուր այդ ուղությամբ, որ պետք է 7 տարածքները հանձվի, 5+2, եթե 7 է, ինչ են խոսացել այնտեղ, Սերժ Սարգսյան դրա մասին հաստատել է բազմիցս, եւ ոչ մեկ չի շղթում, եւ ինչ տեղի ունեցավ 2018 թվականին, եւ Նիկոլ Փաշինյանը եւ ժողովուրդը եկավ իշխանության, ինչ սկսեցին նրանք ասել, որ այ հողատունները եկել են եւ հողերը հանձնելու են, այ եսա կտենակ հանձնելու են, կտենակ հանձնելու են, եւ իրենց միակ խոսքը եւ պնդումը դա է եղել, որ այ կտենակ, որ եսա հանձնելու են, իրենք 20 տարի վերել են պրոցեսը, նախապատրաստել են,
հաստրել են այն փուլին, կներեք, խնդրում եմ, իրենք հաստրել են այն փուլին, որ պետք է հողերը հանձնվի, եւ Սերժ Սարգսյանը նաեւ մեկ անգամ հայտարարել է, որ վերջի պահին, որ պետք է 7 շրջանները հանձնվեր, ամենավերջի պահին Ադրբեջանի ներկայացուցիչը հրաժարվել է ստորագրել։ Բոլորդ հաստատում եք, ճիշտ է։ Ինչու իրենք բոլորը առաջի օրվանից ասացին, իրենց գնալուց հետո հայտարարեցին, որ այս իշխանությունները եկել են հող տալու, որովհետև նրանք վանակաշինությամբ չէին զբաղվել, բոլորը գիտեք։ Ամենա Սերժա Հաճո, ամենա Ռոբերտ Քոչյանը Հաճո, դուք բանակային գործչին հարցրեք, ինչ է տեղի ունեցել Արցախում վերջի 2 տարվա ընթացքում եւ համեմատեք վերջին 20 տարվա ընթացքում։ Բոլոր զինված ուժերից հասկացող անձինք ասում են, որ այս ընթացքում ինչ որ կրվել ենք, դա եղել է Նիկոլի զենքը։ Եվ եթե 2.5 տարին չլիներ, շատ ավելի ծանր կլիներ իրավիճակը եւ մենք այսօր կկորցնեինք ամբողջ Արցախը, կներեք։ Եվ այսօր խնդրում եմ, մի անդադեք, ես ձեր բոլոր հարցերին կպատասխանեմ։ Այդ չի կարելի այդ ժառանգության վրա աչք փակել։ Ժառանգությունը եղել է հետեւյալը, որ պետք է 7 շրջանները հանձնվեն։ Սերժ Սարգսյանը պատրաստ է եղել ստորագրել, չի ստորագրել, ու դրանից հետո ինքը փոխանակ ասել, որ այսպես պայմանավորվածություն ունեմ, ժողովուրդ ջան, եւ այսպիսի փաթեթ եմ հանձնում Նիկոլ Փաշինյանի իշխանությանը, նա հայտարարել է, որ այ կտնակ էս հանձնելը։ Ինչու է այդպես վստահ, ինչ կներեք, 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 մեզ շարունակ 2.5 տարի մեղադրել են սորսական լինելու մեջ, հակառուսական լինելու մեջ, սորսական լինելու մեջ, հակառուսական լինելու մեջ, տեղին չեն եղել մեղադրանքները, եւ այդ մեղադրանքներն է պատճառը եղել, որ նաեւ ռուս հանրության շրջանում այդ լուրերը սկսել են շրջանառվել, որ Հայաստանի իշխանությունները հակառուսական են, սորսական են։ Հայաստանի իշխանությունները երբեք չեն եղել հակառուսական, հարաբերությունները եղել են իդեալական եւ շատ ավելի լավ, շատ ավելի լավ ռուսների հետ, եւ գնալով ավելի լավանալու հարաբերությունները։ Կներեք, որպես որ մեղավորներ եք քնտրում, մեղավորներ եք փնտրում, խնդրում եմ մեղավորներ փնտրել այս մեր հարաբերությունները փորձել այն մարդկանց մեջ, ովքեր փորձել են խզել հայ-ռուսական հարաբերությունները ստահոտ սուտ ինֆորմացիաներով, ինչպես դուք նոր ասացիք, որ ես 1500 դոլարանոց բանը ինչ եմ հակել, շապիկ մայկա եմ հակել, այդ նման սուտ ինֆորմացիայով ես հիմա պատրաստ եմ 100 դոլարի դիմաց այդ մայկան տամ ձեզ։ Ես այդ 1500 դոլարանոց մայկան 100 դոլարով հանձնեմ ձեզ։ Այդ նման աստիճանի ստով հասարակությանը փորձում եք տրամադրել, բայց ի պատիվ մեր ժողովրդը ամեն ինչ լավ գիտակցում է, մեր հասարակությունը լավ գիտակցում է ու լավ հասկանում է ինչա տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում։ Ես նիստի եմ գնում, կմոտիկանամ ձեր մյուս հարցերին, նույնպես կպատասխանեմ։ Վարդան Աթաբեկյանը իմ ընկերն է, իմ գործընկերն է, որտեղ գիշերն է հայտարարել, ես մի քանի մեքենայով չեմ գնացել, դրա մասին էլ ասեմ, ես գնացել եմ իմ մեքենայով, Սիմիդյան Հակոբը եկել է իր մեքենայով, մեր մյուս պատգամավորները, ովքեր մոտ հարաբերություններ ունեն, ջեմ, Երջանիկ օրինակ, Հակոբյան, եկել է իր մեքենայով, հասել ենք տան դիմաց, դարձել է, որ ամեն մեկս մեր մեքենայով ենք եկել, տպավորություն է ստեղծվել, որ ինչպես ես գնացել եմ, որ կներեք, ասեմ ինչի համար եկել եմ։ Ես մտածել եմ, որ իմ ընկերոջը սպառնացել են, որ ինքը գնա այդ քայլին, որտեղ ինքը հայրենասեր տղա է, ինքը չի կարող թուրքահաճո որևէ բան անել, ազգի դավաճանների օրակարգով շարվել։ Ես մտածել եմ, համոզմունք եմ ունեցել, որ իմ ընկերոջը սպառնացել են կամ եւ այլն։ Կներեք, դուրս գալը թուրքահաճո է։ Կներեք, այս պահին իշխանության հիմքերը խարխելել է թուրքահաճո է, որովհետեւ դեռ պատերազմը չի ավարտվել, դեռ բանակցությունները չի ավարտվել, եւ ցանկացած իշխանության ներսում մտցնող խարխլում դա անմիջապես հարված է, բանակցությունները վարող, կներեք, դա կներեք, հարված է բանակցությունները վարող անձի, դեռ չի վերջացել, կներեք, կներեք, դրա մասին ովքեր որ իրավասեն պատասխանը, պատասխանը, դուք գիտեք, որ չի վերջացել բանակցությունը, կապիտուլացիա, կներեք, օրակարգի մասին սկսելան իստը, ներերություն եմ խնդրում, քվորումը պետք է ապահովել։